Հուսով եմ, որ իհարկե այսօր ինչ որ հիմա ասեմ, սա մամուլը ոչ մի կերպ չի գնա, որ դուք կարող եք գնահատել քարոզչություն։ Փորձեմ իհարկե համամասնականով ուղարկել եմ ՄԱԿ-ին։ Ինչ վերաբերում է մեծամասնականին, ապա ցավոք սրտի մեր ընտրատարածքի ընտրողները զրկված էին քաղաքական ընտրության հնարավորությունից։ Առաջադրվել են երկու գործարարներ։ Ցավոք սրտի օրենքը հնարավորություն չի տալիս երկուսին դեմ քվեարկելու։ Այդ իսկ պատճառով գիտակցաբար երկուսին էլ ջնջելով ես իմ քվեաթերթիկը գիտակցաբար դարձրել եմ անվավեր, որտեղ դա իմ սկզբունքին, ինչպես նաև օրենքին դեմ է, գործարարները իրավունք չունեն խորհրդարան գնալու։ Այսքանը, եթե գործարարների ընտրություն լիներ, դա ուրիշ հարց։ Իհարկե։ Իսկ եթե քաղաքական գործիչներ լինեին, հաստատ ինչ որ ընտրություն, համենայնպես հնարավորություն ունենայի ընտրության հնարավորություն, մեզ զրկված են ընտրողները։ Առաջադրված է Սուքիասյանը և Մուշիկյանը, երկուսն էլ գործարարներ են, երկուսն էլ առանց թաքցնելու գնում են խորհրդարան որպես գործարարներ։ Իհարկե, իմ կարծիքով Նուշիկյանը ի տարբերություն Սուքիասյանների ինքն իրենով կայացած գործարար է, բայց այնուհանդերձ դա իմ սկզբունքին դեմ է, գործարարներ պետք է չլինեն խորհրդարանում, այդ պատճառով ես ոչ մեկին էլ հուսահատ չեմ։